Ողջույն աշխարհի բոլոր հայերին։ Եթե ձեզ հետաքրքրում է, թե ինչպես եղավ, որ այսպես եղավ, այսինքն ինչպես եղավ, երբ եղավ, ինչից եղավ, որ մեր երկիրը հասավ այս վիճակին, ապա ես ձեզ հրավիրում եմ այս գրքի շնորհանդեսին. Հայոց պատմություն, անկախության տարիներ, 1990-ից մինչև այսօր։ Այս գրքի շնորհանդեսը կկայանա ապրիլի 14-ին Հայաստանի նկարիչների միության շենքում 15:00-ից սկսած մինչև 17:00-ն։ Հրավիրում եմ բոլորին, ովքեր ուզում են իմանալ, թե ինչպես եղավ, որ այսպես եղավ։ Ես այժմ այստեղ կտեղադրեմ մի քանի հատվածներ, որոնք գուցե տեսել եք։ Դա այս գրքի չափածո մասերից է, այս գիրքը իհարկե չափածո չէ։ Սա Վահրամ Սահակյանի ոճով գրված արձակ գիրք է։ Ուղղակի որպեսի արձակ մասերը ես չկարդամ, ես կտեղադրեմ մի քանի հատված այս գրքի չափածո հատվածներից։ Գրքում, ինչպես հասկացաք, կան նաև չափածո հատվածներ, պոեզիա։ 18-ամյա պատանիներ, որ հիմա հավերժ անթաղ, մնացել են դաշտերի մեջ արհավիկներին մատաղ, ծնողներն էլ, որ ցանկացան սկալ զոհված զավակին, ճարտ ու փշուր արին նրանց, հաշվի չարան այրուկին։ Մենք հայերս լավն ենք ազնիվ, որնացողները այդ պիղծ, պարզվեց չունեն մարդուն հարիր, ոչ մի նշան, ոչ մի գիծ, հայ տղերքը, հայ հոյեցին, զոհվածների մայրերին, հայ տղերքը, հայ մայրերին, քաշ տվեցին քարերին։ Ապրիլյան այդ պատերազմը շատ նման էր կայծակի, այն աճեց 25 տարում, ու խփեց հանկարծակի, զոհեր տվինք 4 օրվա մեջ, պես թե լինենք ճշմարիտ, հետ շպրտվեց, թողեց փախավ, գնաց կորավ թշնամին, բայց կռիվը չվերջացած, որոշ հայեր լրբացին, մենք պարտվել ենք, ջախջախվել ենք, մենք կորսվել ենք որնացին, որնացին թե զենք չունեինք, կռվել ենք փոցխ ու բահով, տարածքներ ենք տանուլ տվել, կորած դիրքերի պահով, այս ամենը նշիր քեզ մոտ, ով պատմություն դու հայոց, ասողներն այդ հայեր էին, առնետազգի, էք ու որձ, գետնով տվին բանակ, պատիվ ու հիշատակ զոհի, նվաստացրին հայ զինվորին, ի ցնծություն ոսոխի, այդ կեղծիքը լուր ընդունեց ամբողջ ազգն իր հավատքով, 10 հայից 8-ն ասում էր, մենք կռվել ենք լապատկով։ Սա առաջին հարվածն էր մեծ ողնաշարին բանակի, արդյոք ուրիշ մի ազգ այդպես իր զինվորին կանարգի, լսիր հիմա շարքային հայ, որ փրփուրներից կարճած բղավում ես, որ իբր թե սա կամ նա է դավաճան, բա դու ինչ ես, դավաճան չես, ծախումիս չես, անխելք կով, 16 թվին ով էր գոռում, մենք կռվել ենք լապատկով, դավաճանը միայն դուք եք, այն էլ հսկա քանակի, դուք եք տվել հողերը մեր, դուք եք խփել բանակին, մեկը եղավ երկիր հարգի, արդյոք այդպիսի հայ կա, ով էր ասում թե բանակում չկա տրուսիկ ու մայկա, ասել ես չէ, ասել ես նման բան, մենք մեր երեխեքին տրուսիկ մայկա ենք ուղարկում բանակ, ասել ես ուրեմն դավաճան ես, ուրեմն դիակ ու մահ, լաց ու ավեր, խեղված այրեր, մարդիկ անկամ, բայց իրենք են ընտրել հավետ, ընտրել այն էլ 2 անգամ, երկիր չարի ու մահերի և հանցանքներ անդատաստան, շինված բույն է սա հայերի, որ կոչվում է նոր Հայաստան։ Մենք ժողովուրդն ենք, ասում են դրանք, դու ժողովուրդ չես, թերմածքն ես նրա, ժողովուրդը հայ, դա ուժ է և միտք, դա սեր է, ոգի, ցասում, սուր ու գիրք, հողին շունչ տվող ազնիվ գյուղացին, քուչակը հանճար ու նարեկացին, Անդրանիկ, Սերոփ ու Շառլ Ազնավուր, հենց դա է կոչվում հայոց ժողովուրդ, զինվորն է զոհված ժողովուրդը հայ, իսկ նրա մայրը Հայաստանը մայր, դուք շատ եք, բայց ձեզ հայ ասող չկա, հայերը քիչ են, աշխարհն է վկա, շատ ինչ է թե ոչ բրի անասուն, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք ենք մեր հողը, ցորենը, հասկը, ու մենք ամպարտ ենք, ինչպես հայ ազգը։ Գրք
Ակին եւս մեկ անգամ բոլորին հրավիրում եմ շնորհանդեսի։ Շնորհակալ եմ։